Առողջապահության նախարարությունն արգելում է կրծքագեղձի ու ենթաստամոքսային գեղձի քաղցկեղի համար նախատեսված դեղամիջոցի մաքսազերծումը թույլ չտալով հասցնել այն հիվանդներին։ Դեղը Հայաստանում է, բայց նախարարության պնդմամբ տուփի վրա նշված օգտագործման երկամյա ժամկետը չի համապատասխանում իրենց գրանցած տվյալներին, ըստ որի դեղը պիտանի է 3 տարի ժամկետով։ Արմավենի մարզից Ազատություն ռադիոկայան զանգահարած Սմբատ Բալասանյանը պատմում է, որ քաղցկեղով հիվանդ իր հարազատին վիրահատությունից հետո բժիշկը հենց այդ Սելոդա դեղամիջոցն է նշանակել ու զգուշացրել, որ այն փոխարինող չունի, դժգոհում է, հիվանդի վիճակը գնալով ծանրանում է։ Փաստորեն նշանակում են մարդկանց դեղը, դեռ այսօր դե ֆակտո Հայաստանում է գտնվում, փաստորեն 2 ամիս է, դա չի ներմուծվում, որ ասենք, որը փողունի մարդ ասենք գնա փողով առնի, որներ չունի ասենք հայթայթեն դեղը խմեն չմահանան։ Տեղորայքի մեծականակ ներգրողներից Վագա ֆարմընկերության տնորեն Վահե Վարսանյան Ազատության հետ զրույցում ասաց, օրենքը չի արգելում ներմուծել 2 տարվա պիտանելության ժամկետով դեղը։ Պնդում է, առողջապահության նախարարությունն ու նրան հաշվետու դեղերի փորձագիտական կենտրոնն ուղղակի փորձում են իրենցից կահման մեջ պահել ներգրողներին։ Ուղղակի առողջապահության նախարարության ու դեղ գործակալության ուրեմն անօրինականությունների պատճառով առ այսօր դեղը մնացել է ուրեմն մաքսային պահեստում։ Դեղերի փորձագիտական կենտրոնն է, ինքը շահույթ հետապնդող խոշոր կազմակերպություն է եւ ստանում է հսկայական գումարներ։ Հիմա որպեսզի իրանց գոյությունը հիմնավորեն թե ինչ են անում, իբր թե զբաղված են լուրջ գործերով, նրանք ուրեմն փորձում են խոչընդոտներ ստեղծել, իբր թե պայքարում են, որ ուրեմն ոլորտը լինի անվտանգ, բայց իրականում հակառակ էֆեկտն է ստացվում։ Առողջապահության նախարարությունից հրաժարվեցին թեմայի շուրջ հարցազրույց տալ։ Փոխարենը խորհուրդ տվեցին կարդալ իրենց հրապարակած գրավոր հիմնավորումը, ըստ որի նույն դեղն իրենց մոտ գրանցված է պիտանելության 3 տարի ժամկետով, իսկ ներմուծվածը 2 տարվա ժամկետ ունի։ Դեղի անվտանգության եւ արդյունավետության գնահատումը բարդ ու պատասխանատու գործընթաց է։ Առողջապահության նախարարությունը չէր կարող շուտապույտ որոշումներ ընդունել առանց բավարար հիմքերի, ասված է հայտարարությունում։ Նախարարությունը նամակ է ուղարկել դեղն արտադրող միակ ընկերությանը ու պատասխան գրությամբ հաստատվել է, որ ներգրված դեղի բաղադրությունն ու արտադրական գործընթացը անփոփոխ է, բայց մատակարարված արտադրանքը նախատեսված է կլիմայական այլ գոտու երկրների համար։ Անպատասխան մնաց մեր հարցը, եթե դեղի բաղադրությունը չի փոփոխվել, ապա ինչու է նախարարությունը որոշել այն նորից գրանցել։ Ընկերության տնորենն էլ պնդում է, հասկանալով, որ որևէ խախտում չենք արել, հիմա էլ կլիմայական գոտիներում դեղի պահպանման հարցն են սկսել առաջ քաշել։ Խիստ պայմանով բերածը ավելի անվտանգ է։ Եթե գոնե հակառակը լիներ, այստեղ նախատեսված լիներ 2, ընդունենք ապրենք Աֆրիկայում, հիմա 2 լիներ, մեկը բերեին Հայաստանի համար, կարային ասեն, որ այն մի տարին 2-ից հետո խնդիր առաջացնում, բայց տենց խնդիր չկա, իրանք էլ գիտեն, որ չկա։ Հայաստանում միայն կրծքագեղձի քաղցկեղ ունեցողների թիվը նախորդ տարվա տվյալներով 1000-ից ավելին է։ Այս դեղորայքը հիվանդներին նշանակում են քիմիոթերապևտները։ Հարցազրույցից դուրս նրանցից մի քանիսը վերահաստատեցին, որ դեղը փոխարինող չունի ու շատ արդյունավետ է։ Հիվանդանոցների տնորենները, սակայն, նախարարության արգելքի մասին լսելուն պես թույլ չտվեցին իրենց մասնագետներին այս ամենն ասել տեսախցիկի առջև, անկեղծացան, թե չեն ցանկանում նախարարության հետ խնդիրներ ունենալ։ Արմավիրցի հիվանդի Հարազատն էլ տարակուսում է, որտեղից գտնի նշանակված 140 հատ թանկարժեք տեղահաբը։